Մենք եկել ենք այստեղ, որ աջակցենք առաջին հերթին տղաներին եւ խոսքի ազատությանը, եւ ես հույս ունեմ, որ սա մեր օրինակը ինչ որ իմաստով նաեւ կլինի վարակիչ, որովհետեւ անկախ նրանից, օրինակ, պարզ է, չէ, որ մենք էլ ոչ բոլոր հարցերում ենք համաձայն Վազգենի, Նարեկի հետ, լիքը բանավիճել ենք կուլիսներում կամ եթերում, բայց դա չի նշանակում, որ այ եթե դու անհամաձայնություն ունես, ուրեմն պետք է ասես, այ շատ լավ է ինչ որ կատարվում է, որովհետեւ վաղը քեզ են այդ նույն բանը անելու, հա, սա պարզագույն տրամաբանությունն է, որը պետքա բարձրաձայնվի ինչքան հնարավոր է շատ։ Նայ, շատ հետաքրքիր թեմայի անդրադարձար, թե ով է այսօրվա քաղհասարակությունը, որովհետև մարդիկ, որոնք տարիներ շարունակ կարծես թե զբաղվում էին մարդու իրավունքներով, խոսքի ազատությունով, կանանց մասնավորապես իրավունքներով, հա, այսօր սարսափելի անմարդկային դրսևորումներ այդ խախտումների, մարդու իրավունքների, իմ կրոնական իրավունքների, իմ որպես կին իրավունքների, հա, այդ համատարած hate-ի, bullying-ի եւ, չգիտեմ, body shaming-ի այդ թվում նաեւ, հա, իրավիճակում բացարձակ լուռ են, այսպես ասենց ռուբլինիկով անջատվել են այդ մարդիկ։